Պարոն վարչապետ, վերադառնալով Բայց ես հիմա կներեք, էլի հազարն է։ Հիմա հետադարձ, գիտեք ինչ, երբ մեկ-մեկ մտածում եմ, նաև ինչ եմ մտածում, որ ասում եմ, երբ որ ասում են այ այդ տարբերակով այդ թուղթը ստորագրի, հետո մի շարք իրադարձություններով վերլուծելով, ես մտածում եմ, որ ոչ թե իրանք, ես այն ժամանակ ընկալում էի, որ դա, այսպես ասած, լավագույն բանի լավ մղումով արվում, դա, որովհետև այդ իրավիճակի ընկալում է դա, որ պետք է այդպես վարվել եւ այլն եւ այլն եւ այլն, որովհետև եթե հակառակ կերպ մտածեի, հաջորդ օրը աշխատող պաշտոնյային գործից կանեի ուղղակի, որովհետև նաեւ վստահությունը այնքան մեծ էր, որ ես տենց էի մտածում, իմ մտքով չէր էլ կարող տենց բան անցել, բայց հետագա իրադարձությունները վերլուծելով, ես նաև տենց վարկած առաջացա, որ հատուկ այդպես արվում էր, որ հետագայում նաև դա հնարավորինս ավելի ներքաղաքական բանի համար օգտագործվի, հայտարարության մեջ մի պարբերություն էլ ավելի լինի եւ այլն, ով դե գնա ապացուցի այդ բանի մեջ, աղմուկ աղա, ես հիմա որ սենց հանգիստ ասուլիսում նստած ինչ որ բան ենք ասում, խոսում են ժամանակ սպասումները եւ հույսը ուրիշ էր, չէ՞, որ հա միջով էլ հետո ով ա ում հարցնելու։ Կներեք, համս, հա։ Ձյանադավթյան, Free News հեռուստաընկերություն, պարոն վարչապետ, կրկին վերադառնալով Լեռնային Ղարաբաղի մասով ընթացող բանակցություններին, խնդրում եմ հստակեցնեք, տպավորությունը այնպիսին է, որ Ղարաբաղի կարգավիճակի որոշման, կարգավիճակի քննարկումները մնացել են հետագային։ Ուզում եմ հասկանալ, որքանով է դա համապատասխանում, հա, այսպես ասեմ, այդ տպավորությունը իրականությանը, արդյոք քննարկվում է բանակցություններում Ղարաբաղի կարգավիճակի որևէ կարգավիճակի հարց, եւ բացի այդ, տարբեր մայրաքաղաքներում ընթացող բանակցություններից որևէ մեկում արդյոք Իլհամ Ալիևը պատրաստակամություն է հայտնում Արցախին շնորհելու ինքնավարության ամենաբարձր մակարդակ, այնպես, ինչպես օրինակ ժամանակին հայտարարել էր նրա հայրը, Հեյդար Ալիևը, նման պատրաստակամություն էր հայտնել, նման հայտարարությամբ էր հանդես եկել։ Ալիև կրտսերը նման պատրաստակամություն կամ նման հայտարարություն անում է արդյոք որևէ բանակցության ժամանակ։ Դե գիտեք, հիմա տեսեք, ձեր հարցը երկու մասցավ բաղկացած, այն հատվածը, որը վերաբերվում է այսօրվա բանակցություններին, ես այդ հատվածի շուրջ բացահայտումներ անել չեմ կարող, որովհետև կոռեկտ չի դա, այսինքն բանակցային էթիկայից դուրս է, բայց ուղղակի պրոբլեմն է, որ ձեր հարցի երկրորդ հատվածը վերաբերվում է և նախկինին, և այդ առումով կարծում եմ կոռեկտությունը խախտած չեմ լինի, եթե անդրադառնամ բարձրագույն ինքնավարության մասին ձեր արձանագրմանը։ Էդ էլ եմ ես ուզում, որ մենք բան հասկանանք, ամբողջության մեջ հասկանանք, և երբ որ ասվել է, որ Լեռնային Ղարաբաղին պատրաստ ենք տալ բարձրագույն կարգավիճակ, դա ասվել է նախկինում, ես նախկինն եմ անդրադառնում, հիմա այդպիսի բան չի ասվում, ինչ ասվում, լսում եք ինչ ասվում, ես և բանակցություններում քննարկվող շատ բաներ ես չեմ կարող բացահայտել, բայց ես նաև ուզում եմ, որ մենք հարցը ամբողջությամբ և համապարփակ հասկանալու համար արձանագրենք հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղին ամենաբարձր ինքնավարություն տալու հարցը այն ժամանակ, երբ որ ասվել է, նկատի առնվել, որ Լեռնային Ղարաբաղը մի սուբյեկտ է, որտեղ կա հայ համայնք և ադրբեջանական համայնք։ Սա ես ուզում եմ, որ այսինքն Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակի պարագայում կառավարումը առնվազն պետք է լինի համատեղ։ Հասկանում եք, սրանք նրբություններ կան, որ մեր իրականության մեջ նրբություններ են, չի ընկալվել և չի գիտակցվել։ Ես վերջերս օրինակ մի քննարկման ժամանակ, հետևյալ մի քննարկման ժամանակ մի ադրբեջանական փաստաթուղթ էին կարդում և վերլուծում մի X թվականի, էական չի որ թվականի, և ընդեղ գրված էր Լեռնային Ղարաբաղի հայ համայնք,
Եվ ներկաներից մեկը, մի շատ հարգելի փորձագետ, ասում էր, որ տեսեք ինչ բան հետաքրքիր ձևակերպում է, և սկզբունքորեն մենք այն ժամանակ ասում ենք, սենց հիմա մեր աչքին լավ է թվում են ձևակերպումը, բայց ինչի է ձևակերպման վրա չենք հենվել։ Ես ասում եմ, բայց որովհետև դա ինքնին նշանակում է, որ եթե լեռնային, ինչի լեռնային Ղարաբաղի հայկական համայնք, դա նշանակում է, որ այդ ձևակերպմամբ ուրիշ համայնք էլ կա, չէ՞, հակառակ դեպքում կգրվեր այլ ձևակերպում կօգտագործվեր։ Եվ հետո մենք դրա արտահայտությունները թերթելով տեսանք, տեսնում ենք այլ էջերում, այլ ձևակերպումների մեջ։ Կարողացա՞ բացատրել, թե ինչի եմ սա ասում։ Մոտավոր հասկացա, բայց ես խնդրում եմ հստակեցրեք, պարոն վարչապետ, չխախտելով կորեկտության սահմանները, բայց ասեք հնարավորինս թույլատրելի սահմաններում, դրամփակ բանակցությունների ժամանակ որևէ տեսքով կարգավիճակ քննարկվում է, թե ոչ։ Եկեք ճիշտ, որպեսզի ամեն ինչ ճիշտ լինի, մեզ շատ կարևոր է, որպեսզի մենք ձևակերպումների մեջ լինենք ճշգրիտ։ Բանակցությունների սեղանի շուրջ քննարկվում է Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության հարցը։ Վերջակետ։ Մնացած, ես գիտեմ, որ սրա մեջ լիքը մանրամասներ կան, բազմաթիվ մանրամասներ կան, և տասնյակ մանրամասներ և հարյուրավոր մանրամասներ կարող են լինել։ Ես դրա համար ասում եմ, որ ես արձանագրում եմ դա, և ուրիշ հարցազրույցներ եմ տվել, եթե ուշադիր լինեք, այնտեղ նաև հարցի այլ կողմերին պատասխանել եմ ես։ Ավելին ասել ուղղակի չեմ կարող, չէ, որովհետև ավելին չկա էլ։ Հարցը Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության մասին։ Լավ, տեսեք, ուղղակի վերջին ճշտումը։ Այս համատեքստում, երբ որ ասում եմ, միջազգային երաշխավորի ինստիտուտի ներդրման մասին ենք խոսում, դուք էլ քիչ առաջ հայտարարեցիք, որ դա բավականին լուրջ և չափազանց մեծ պատասխանատվություն է ենթադրում, և այնպես չի ձեր խոսքով ասած, որ տարբեր պետություններ հերթ են կանգնել այդ պատասխանատվությունը ստանցնելու համար։ Ճիշտ է։ Հիմա ուզում եմ հասկանալ նաև, եթե օրինակ, նաև Երևանը, պաշտոնական Երևանը տարբեր ներկայացուցիչներ հայտարարում են, որ բանակցությունները ընդհանրում են հիմնականում հենց նաև դրա շուրջ։ Եթե օրինակ որևէ պետություն կամ պետությունների խումբ չստանձնի այդ պարտավորությունը դառնալու միջազգային երաշխավոր, Երևանը ունի, այսպես ասեմ, պահուստային պլան B, պլան G, պլան D, որ այդ պահանջները առաջ քաշի, չէ՞ որ տասնյակ տարիներով չեք բանակցելու երաշխավորի ինստիտուտ ներդնելու շուրջ։ Տեսեք, ես ձեզ այդ հարցին իրականում պատասխանեցի, եթե միջազգային հանրությունը տեսնի, որ կողմերը իրոք անկեղծ գնում են խաղաղության, այսինքն ոչ թե բանակցությունների սեղանի շուրջ ուզում են ինչ-որ ձևով իրար խափեն և խաղաղության սոուսի տակ նոր պայթյուն հարուցեն, եթե միջազգային հանրությունը տեսնի, որ կողմերը անկեղծ, կոնկրետ այստեղ առաջին հերթին երկու անձի մասինը, պատասխանատուների, ով ենթադրվում է, որ այդ թուղթը պետք է ստորագրեն, այսինքն իմ ու Ադրբեջանի նախագահը, հա, եկեք այս են դեպքն է, որ եկեք բան չանենք, չլղոզենք պատասխանատվությունը, ինչքան էլ հասկանում եմ, որ հարցերից մեկը նրա մասին էր, ձեր հարցը, որ միանձնյայի մասին չի, բայց վերջը այդ թղթի տակ 50 հոգու ստորագրություն չի ունենալու, այդ թղթի տակ կողմից մի հոգու ստորագրություն է ունենալու, եկեք կոնկրետանում, եթե տեսնեն, որ անկեղծ գնում են, ուզում են գնան խաղաղության և ռեալ պրոցեսներում առաջընթաց կա, ես համոզված եմ, որ կգտնվի երկիր և երկրներ, ովքեր կստորագրեն այդ թղթի տակ, կասեն մենք էլ ենք միանում որպես ՎԿ կամ որպես երաշխավոր կամ որպես բան։ Դա համոզմունք է, ընդ որում համոզմունք է ոչ թե տեսական, դա ես հիմա տեսնում եմ քննարկումների մեջ, այսինքն առարկայանում է դա, իրականում այդ հատվածը ավելի առարկայական է, քան կողմերի միջև
համաձայնության գալու հեռանկարը։ Զապաս պլան չունենք։ Զապաս պլան միշտ էլ ունենք։ Այս ընթացքում անընդհատ զապաս պլանների մասին խոսում եմ։ Այսօր էլ խոսեցի, ճիշտ է, վերնագիրը չդրեցի, ուշադրություն հիմա ես կխոսեմ պահեստային տարբերակի մասին, բայց իրականում խոսեցի։ Շատ է, շնորհակալություն։ Նվարդ Մելիքյան, TV1 հեռուստաընկերություն։